Հայաստանի արդակին գործոց նախարար Արարատ Միրզոյանի պաշտոնական այցելությունը Արժանտին սկիզբ առավ Բուենոս Այրեսի մեջ Խոսե դե Սան Մարտինի հուշարձանին կով ծաղկեբսակի զետեղման արարողությամբ։ Արարատ Միրզոյանին թիմավորեց Արժանտինի արդակին գործոց նախարարի դեղագալ Լեոպոլդո Սաուրեսը։ Հայաստանի արդակին գործոց նախարարի այցելության նվիրված միջոցառում կազմակերպված է Բուենոս Այրես քաղաքի խորհրդարանին մեջ, որտեղ նախարարին ողջունած են խորհրդարանի առաջին և երկրորդ փոխնախագահներ Մաթիաս Լոպես և Մաթիաս Լամենս։ Փոխնախագահները ընդգծած են Հայաստանի և Արժանտինի միջև ամուր հարաբերությունները, հիմնված երկու ժողովուրդներուն միջև երկարամյա բարեկամության վրա։ Միջոցառման ժամանակ Հայաստանի արդակին գործոց նախարարին շնորհված է Բուենոս Այրեսի պատվավոր հյուրի դիտողս, ինչպես նաև գայացած է հայկական Բուենոս Այրես կիրքի շնորհանդեսը։ Հայաստանի արդակին գործոց նախարար Արարատ Միրզոյան հանդես եկած է ելույթով, ուր նշված է. Արժանտին իր թռները բացավ հայ ժողովուրդին, հայ զավակներուն համար, որոնք փախչած էին Օսմանյան գայսրութենեն և փրկություն կպնդրային տարբեր վայրերու մեջ։ Արժանտին Աբաստան դվավ այդ մարդոց և աբադուն դարձավ անոնց համար, և մենք կրնանք հպարտությամբ ասել, որ ի պատասխան այդ մարդիկ դարձան Արժանտինի հասարակության մեկ մասը և իրենց ներդրումով և հավատարմությամբ կարողացան որոշակիորեն փոխհատուցել այդ։ Սա անշուշտ միակ թրվակը չէ, երբ Հայաստանի և հայ ժողովուրդը ըսկացին Արժանտինի սադարումը, նաև շատ հատկանշական է, որ այսօր մենք միասին կնշենք հայկական Բուենոս Այրես կիրքի շնորհանդեսը, և սա ևս միջոց մնե արժևորելու և մեր երախտիկի խոսքը հայտնելու Բուենոս Այրեսին։ Հարավային Կովկասի և Վրաստանի մեջ ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Թոյվո Կլար X-ի հարթագին վրա քրարում ուրած է նշելով, որ ադրբեջանական լրատվամիջոցներու մեջ Հայաստանի հասցեին հնչող սպառնալիքները անընդունելի են։ Սահմաններու սահմանազատման վերաբերյալ իրական բանակցությունները անհրաժեշտ են, և բոլոր տարածքային վեճերը պետք է լուծվին խաղաղ ճանապարհով, համաձայնեցված գործընթացի շրջանակները ներս գրած է Թոյվո Կլար։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի պաշտոնական այցելությունը Հայաստան ավարտին հասավ։ Այցի շրջանակները ներս կայացավ Հայաստանի և Վրաստանի վարչապետներ Նիկոլ Փաշինյանի և Իրակլի Կոբախիձեի հանդիպումը։ Վրաստանի վարչապետին հյուրընկալեց նաև Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյան, Իրակլի Կոբախիձեն այցելեց Ծիծեռնագաբերդի հուշահամալիր։ Երևանի մեջ Վրաստանի վարչապետը հայտարարեց, որ առանց վերաբահումներու գաչակցի Հայաստանի տարածքային ամբողջականության։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան Իրակլի Կոբախիձեին ներկայացուց Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ վերջին զարգացումները։ Երկու երկրի վարչապետները անդրադարձան նաև Հայաստան-Վրաստան բազմոլորտ գործակցության օրագարկին, վերահաստատեցին իրենց սիրքորոշումները ռազմավարական գործընկերության հռչակագրի շրջանակները ներս գործակցությունը ամրապնդելու շուրջ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանին հետ հանդիպում են, հետո գիսված է իր դպավորություններով, մեկնաբանելով, որ քննարկումները նվիրված եղած են հայ և վրաց ժողովուրդներու միջև հարադև բարեկամության ամրապնդման և ռազմավարական գործընկերության կարևոր թերի ընդգծման։ Այս մասին Վրաստանի վարչապետը քրարում կատարած է X-ի հարթակին։ Վերահաստատելով դրածաշրջանի մեջ խաղաղության և գայունության խթանման Վրաստանի հանձնառությունը, մենք նաև ուսումնասիրեցինք ընդլայնված համագործակցության ուղիները, նպատակ ունենալով մեր երկկողմ հարաբերությունները նոր բարձունքներու հասցնել և նպաստել փոխադարձ պարգավաճման, գրած է Կոբախիձեն։ Հայաստանի մեջ Ամերիկայի դեսպան Քրիստինա Քվին ընդունած է Հայաստանի մեջ Ամերիկայի Արևդուրի բալադի խորհրդի անդամները քննարկելու Արևդուրի և ներդրումներու միջավայրի բարելավման և հայ-ամերիկյան գաբերու խորացման հերանգարները կհայտնեն Հայաստանի մեջ Ամերիկայի դեսպանադունեն։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դիմիտրի Պեսկով խոսած է Մոսկվա-Երևան հարաբերություններու մասին, մեջբերեմ. «Եղբայրական Հայաստանի հետ ներգայիս բավական ոչ թյուրին շրջան է, Հայաստանը մեզի համար ավելի քան եղբայրական է, որովհետև մեր երկրի մեջ նույնիսկ ավելի շատ հայ գաբրի, քան փուն Հայաստանի մեջ, և ի միջայլոց Ռուսաստանի քաղաքացի այդ հայերու դնդեսական աշխուժությունը մինչ օրս Հայաստանի ընդհանուր բյուջեին մեջ շատ մեծ մաս կգազմե», ասաց է Պեսկով զրույցին մեջ։ Խոսելով հարավային Կովկասի շրջանի մասին աննշած է, «Կովկասյան շրջանը այժմ գրավե արտադարձաշրջանային ամենեն դարբեր ուժեր ու ուշադրությունը, որը գաստե դարձաշրջանի երկիրներուն Ռուսաստանի հետ ունեցած հարաբերություններուն վրա, մենք համոզված ենք, որ այդ ուժերու մասնակցությունը պետք է խստորեն սահմանապակվի, քանի որ այն չի կարող դարձաշրջանին գայունություն և զարգացում բերել»։ Քրոկուս Սիթի հոլի վրա հարձակում գործած են արմատական իսլամիստները, սակայն Մոսկվային գեհետաքրքրեն պատվիրատուները, այդ մասին հայտարարած է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին։ Անոր խոսքով Միացյալ Նահանգները ներգայիս տարբեր խողովակներով կփորձե բոլորին համոզել, թե այդ հանցանքի մեջ ուկրաինական հետք չկա և թե ադոր եդևը իսլամական պետությունն է։ Ռուսաստանի նախագահը նշած է, որ անհրաժեշտ է բազմաթիվ հարցերու պատասխանները ստանալ։ Պուտին նշած է, որ նման գործողություններու նպատակն է հանրության մեջ խուճապ տարածել, անոր խոսքով պետք է բարձել, թե ինչու Քրոկուսի վրա
հարցակում են հետո հանցակործները փորձած են Ուկրաինա պահճիլ։ Ռուսաստանի նախագահը նշած է, որ չնայած համընդհանուր ցավին Վիշտին եւ հանցակործներուն բաժելու օրինական ցանկության, հետաքննությունը պետք է անկողմնակալ իրականացվի։ Քրոկուս Սիթի հոլի մեջ տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով զոհերուցիվը հասած է 139-ի, անոնց մի 75-ի ինքնությունը բարձված է։ Այս մասին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին զեկուցած է Ռուսաստանի քնչական կոմիտեի նախագահը։ Ահաբեկչության հետևանքով վիրավորներու թիվը 182 է, զոհվածներու մեջ կան 3 երեխա։ Մարտ 22-ին Մոսկվայի Քրոկուս Սիթի հոլի մեջ ահաբեկչություն տեղի ունեցավ ինքնացիկով զինված անձեր համերգեն առաջ ներխուժածային համերգասրահ եւ անկանոն գրակերտեր ցած մարտոց ուղությամբ եւ այրաձեն նստարանները։ Մագի ավտանգության խորհրդի մեջ Գազայի հատվածին անհաբաղ հրատատար Բահան Չոփանացևի ընդունում են հետո Իսրայել ճեղարգած է բարձրաստիճան պատվիրակության այցելությունը Ամերիկա, կհաղորդե CNN։ Քվեարկության ժամանակ ամերիկան ծերմբահ մնաց։ Ի դարբերություն նախորդ քվեարկություններուն, երբ Վաշինգտոն արգելք դրած էր Գազայի մեջ հրատատար Բահան Չոփանացևերու վրա, մարտ 25-ին Վաշինգտոնի ծերմբահ մնալու պատճառով Փանացևը ընդունվեցավ, որը կբահանջի Ռամադան ամսվան ընթացքին հրատատար հաստատել անմիջապես ազատ արձակել Պաղեստինյան Համաս արմատական շարժման բահվող բադանքները և մարդասիրական օգնություն մատակարարել Գազայի հատված։ Համաս և Պաղեստինյան ազգային վարչակազմը ողջունեցին Փանացևը, իսկ Մագի մեջ Իսրայելի դեսպանը քննադատեց Մագի ամտանգության խորհրդի այնպիսի Փանացև ընդունելու համար, որը կոչ կնե հրատատարի։ Իսրայելի արդակին քորդոս նախարար Իսրայել Կաց X-ի մեջ գրած է, թե իր երկիրը չի գդարեր Փանացևի բահանջքները և պիտի ոչնչացնե Համասը և շարունակե գրվել, մինչև վերջին բադանդը դում վերադառնա։ Հաշվի առնելով Մագի անվտանգության խորհրդի կողմեն հրատատարի մասին Փանացևի ընդունումը, Պաղեստինյան Համաս արմատական շարժումը պատրաստակամություն հայտնած է իսրայելցի բադանդները փոխանակել Իսրայելի մեջ փանդարկված պաղեստինցիներուն հետ։ Այս մասին Համաս համապատասխան հայտարարություն հրապարակած է Telegram-յան ալիքին, ողջունելով Մագի անվտանգության խորհրդի անհաբաղ հրատատար հաստատելու գոչը։ Ցեզի հետ Անի Զեյթունցյանը։